Դուք տեսնում եք, իր անցածիները քանդում են իրենց գույքը, սա էլ մեկ այլ ընտանիքին պատկանող գույք է, որպիսի չթողնեն թուրքին։ Մի վարկյան անցնեմ։ Ուղի հեռացածում եմ հիմա, հենց նոր եմ միացրել։ Կասեք, էստեղ ինչ ա եղել։ Ինչ շինություն ասա էլի։ Բիստրո ալա։ Այստեղ արագ սննդի կետ է եղել։ Անի ջան, թողնորս անենք, էլի ցավոս անենք։
ծար, չէ՞։ Այդ դրամար ասում եմ, թողարեք գործ անենք, որ չվախենք։ Հարգելի հետևորդներ, նշեմ, որ մարդիկ այստեղ հուզված են, չեն ցանկանում, որպեսզի այս ամենը տեսանկարահանվի։ Հիշեցնեմ, այս ողջ ընթացքում մարդիկ պայքարում էին, որպեսզի իրենց տները, իրենց շինությունները, գյուղի կամուրջը չտրվի թշնամուն, այնուամենայնիվ կառավարությունը որևէ պահանջի, խնդրանքի ընդառաջ չգնաց, քիչ առաջ էլ տեսակ երևացող խանութի տերը փորձում էր այրել իր գույքը։ Բարև ձեզ։ Այստեղ չափազանց պրկված իրավիճակ է։ Չնայած նրան, որ բանա, որ խոսվում էր 1-2 ամիս ժամանակ տալու վերաբերյալ, մարդկանց ասել են, որ մի օրվա ընթացքում ազատ են տարածքը։ Հիշեցնեմ, քիչ առաջ այս խանութի տերը փորձում էր այրել իր գույքը, ինչ-որ հատված գույքից հաջողվեց այրել, սակայն այստեղ բերվեց կրկին ոստիկանական զորք, հրշեջ մեքենա, սեփականատերը ընդգծում էր, որ ինքը թուրքին որևէ բան չի թողնելու,
Այս պայն այսքան է այլ զարգացումների դեպքում ես կրկին ուղիղ հեռարձակում կիրականացնեմ։ Շնորհակալ եմ հեռարձակումներին հետևելու համար, հետևեք նաև newday.am լրատվական կայքի YouTube-յան էջին։ Հիշեք, մեր լրատվական քաղաքականությունը թելադրում է ժողովուրդը։